Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք միջնարևելյան ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն թուրքագետ Տիրան Լոկմագյուզյանի հետ. Ողջույն, պարոն Լոկմագյուզյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալ։ Պարոն Լոկմագյուզյան, գիտենք, որ Արևմտյան Հայաստանում բավականին լայն գործունեություն եք ծավալել, կխնդրեմ մի փոքր պատմեք այդ մասին։ Գործունեություն, եթե ասենք, բացի ճանապարհորդություններից ես եմ, կարելի է Դերսիմի մասին խոսել, Դերսիմի հայերի միության նախագահը կար, Միրան Փրկիչը, որի հետ մենք ընկերացել էինք, արդեն ինչ-որ գործեր էինք արել, այսօր էլ շատ սերտ հարաբերություն ունենք և աշխատում ենք իրար հետ. Նա այն ժամանակ միտք ուներ, որ Դերսիմում, հենց Դերսիմում, ոչ թե Ստամբուլում եւ այն, այլ Դերսիմում հայերենի դասընթացներ սկսել, որպես մի միջոցառում, որ հայերին կամաց-կամաց գրգրի ու ի հայտ կան հայերը, ինչ որ հույսեր պայպայն եւ այն, ու ինչ որ մի միանան, որովհետեւ ինքը մի միություն էր հիմնել, Դերսիմի հայերի միություն Ստամբուլում էր, հետո տեսավ, որ այնտեղ էլ պետք է, երկրորդ միությունը հիմնեց Դերսիմում եւ այնտեղ ուզում էր այդպիսի գործունեություն ծավալել։ Իհարկե Թուրքիայում ամեն ինչ անելը այդքան էլ հեշտ չէ, հատկապես հայկական խնդիրների հետ կապված, հատկապես այդ արևելյան տարածքները։ Եվ ինքը ուզում էր Հայաստանից ինչ-որ մեկին տաներ, որ իրենց դասավանդի, այդ խոսքի ժամանակ ես ասացի, որ նախ պետք է այդ մարդը թուրքերեն իմանա, որ այնտեղ դասավանդի չէ, միայն հայերենով այնտեղի մարդկանց, որ մի բար հայերեն չգիտեն, ինչ պիտի դասավանդի, չի ինի բան։ Հետո ասեցի, գիտես, ամենալավը դու Ստամբուլից մեկին ճարի, որովհետև թե թուրքերենը գիտե այդ մարդը եւ այդ երկրի մարդն է, եւ ինքը երկրի քաղաքացի է, որովհետև եթե Հայաստանից մարդ տանես, այդ մարդը մի ամսվա վիզայով է մտնելու, 29 օր հետո պիտի դուրս գա, կամ պիտի շարունակ այդ մարդը գնա, կամ մի անգամ պիտի գնա 29 օր, հետո վերջոցավ։ Ասի, դեն չի լինի, դու ավելի լավ է թուրքիացի մարդ ճարի, դե բանում Ստամբուլում մենք հայկական դպրոցներ ունենք, այնտեղի ասենք թոշակարու մի դասախոս ճարի ասեցի, ամենահարմարը դա է իմ կարծիքով։ Ասեց, մտածեց, բան, ասեց, ճիշտ է, բայց դու ասեց, գտա, ասեց, ում եմ տանելու, ում, ասեց, քեզ եմ տանելու, ասեց, չեմ, չեմ կա, որովհետև ես այն ժամանակ աշխատում էի գործունեին և այնը, չի մտածում այդպես, այսինքն առաջարկը անակնկալ էր։ Սա շատ ընկավ իմ վրա, սայնց, նենց և այնն, հետո ֆինանսորներ կային և այն, վերջում համոզեց։ Իսկ ինչպես էր աշխատանքը այնտեղ, արդյոք հեշտ էիք ադապտանում և ընդհանրապես այդ իրավիճակը դեպի հայերենը սովորելու, լեզուն սովորելու ցանկությունը կար։ Կար, կային այդպիսի մարդիկ, սակայն գլխավորը սա էր, ես որ ասենք իմ պայսակս վերսի գնացի, մտքիս մեջ սենց մտածում կար, հիմի ոնց ենք անելու, որովհետև այնտեղ մի քիչ վտանգավոր տարածքներ են և բանակի հսկողության տակ են, մի հատ գնաք տեսնեք, իմանաք ամբողջ ճանապարհները փակ են, ասենք մեքենայով եթե անցնում եք, մեքենան կանգնացնում են, ստուգում են և այլն և այլն, փաստը թղթեր են ստուգում, եթե տեղացի չես, հարց ու փորձ են անում, թե ինչ ես եկել այս տարածաշրջանում, ինչ ես ուզում անես և այլն, մտածում էի, լավ, ամենալավ դեպքում կարող է հենց մյուս օրը մեկը կա, ասի, թե հիմա հավաքի քո ունեցածներդ ու ռատեղ ես տեղից, ամենավատ դեպքում կարող է, այսինքն ավելի մի քիչ ավելի վատ դեպքում կարող է մի երկու հոգի կային, թե վրես բոլորին տանեին, գցեին մի շաբաթ պահին, հետո դուրս շպրտեին, ավելի վատ դեպքում գցեին ներս, մի լավ ծեծեին և այլն, ու ավելի երկար ժամանակ մնային, դուրս կային իհարկե իմ մտքում, սակայն բարեբախտաբար բան չկատարվեց, սակայն մենք իհարկե գիտենք, որ մենք էլ այնտեղի քաղաքացիներ ենք, մենք գիտենք այդտեղ գործերը ոնց են ընթանում, գիտենք, որ հետևում էին մեզ, հաստատ իմ այդ աշակերտներից մեջ ինչ-որ գործակալ և այդն կար, ես կասկածել ունեմ, թե ով էր, բայց մեր դեմ հատուկ բան չէին, բայց իհարկե մենք էլ մեզ նորմալ բայեցինք իհարկե,
դժվարություններ որ ասենք դասարան չէր որ բոլորը նույն տարիքին են, նույն տանի են, նույն գիտելիքները ունեն եւ այլն։ Դպրոցական աշակերտից ինչեւ համալսարանի պրոֆեսոր։ Ասենց խայտապխետ բաներ, ասենք 13, 12, 13 տարեկան երեխուց մինչև 60 տարեկան մարդ, ինչպես ասացի, կրթված մարդուց մինչև անգրագետ մարդ, հազիվ դպրոցը զորով շարով ավարտել է, ինչ էլ անում ես, գլխի մեջ բան չի մտնում, կարծարծել է արդեն իր ուղեղը, դա գլխավոր դժվարություններ իհարկե, որովհետև այնպիսի մի ծրագիր պիտի անես, որ համ նրան հասնես, բոլորի համար լինի։ Դրա համար նախ հետո ժամկետը մենք չգիտենք ինչքան պիտի շարունակենք դա։ Ես այնպես արեցի, որ նախ ասացի այբուբենի մեջ չենք մտնում, լադինատար արեցինք ամեն ինչը, միայն խոսակցական և ամենապարզ բաները, ամենաանհրաժեշտ բաները, որ ասենք եթե այդ մարդը ընկնի հայկական շրջապատի մեջ, կարողանա ինչ-որ մի քանի բառ կիսի, խոսի, մի բաներ անի եւ այլն, յոլա գնա, այսպես ասած, եւ այդպես էլ արեցինք, դե ինչպես ասացի, գային մարդիկ, որ ասենք պիտի մարդը իհարկե նաեւ տանն էլ աշխատի, երկու օրը մեկ, մենք մի ժամ 10 էինք անում, մի օր 10 էինք անում, մյուս օրը տանը մի քիչ պարապի, մտածում էինք, հետո մյուս օր էլի, այդ պիտի մարդը տանն էլ պարապի, մարդ կար, ոնց գալիս էր, հենց այդ գնում էր, տանը չի պարապում, այնտեղ էլ շատ բան չէր կարողանում անել, շատ առաջ չգնաց, բայց կային մարդիկ, որ լավ էր ըմբռնում էին, լավ էր բանը, օրինակ եղան մարդիկ, որ ուշ միացան մեզ, արդեն մի 2-3 շաբաթ հետո, բայց շատ լավ առաջ գնացին, որովհետև ձիրք ունեին, հատկություն ունեին լեզու սովորելու երևի, եւ նաեւ պարապում էին, մարդ կար, որ գնում էր տանը, իր դասերը անում էր, պարապում էր դասը, ափսոս որ հետո չշարունակվեց, ավելի երկար չտևեց դա, մենք կարող ենք շատ ավելի ուրիշ բաներ, նաև այդպիսի միտք էլ կար իհարկե, խնդիրը միայն լեզու սովորածնելը չէր, եւ նաև ասեմ, որ ովքեր կային, ովքեր էին մասնակցում, իհարկե մենք հայերեն լեզու միությունները ունեն այդ իրավունքը, ասենք կուրսեր անել, լեզու դասավանդել կամ ուրիշ բաներ դասավանդել, դրա համար հակաօրինական չէր դա, մեր բան չի կարանային, եվ ում ուզում եմ կդասավանդեմ, այդ առումով լավ էր, սակայն հայեր կային, կիսահայեր կային, իհարկե հայ որ ասում եմ, ձեզ հետ չհամեմատեք, այդ մարդը ամբողջ կյանքում միայն այդ իմացությունն է ունեցել, որ ինքը հայ է, հայից է սերվել, դա է, ուրիշ ոչ մի բան, կյանքում ոչ եկեղեցի է տեսել, ոչ դպրոց է տեսել հայկական, ոչ հայերեն տար է տեսել, ոչ կյանքում հայ է տեսել ընդհանրապես, հայերեն խոսել է լսել, ոչ մի բան, դե իմիջալոց բոլոր հայերն են արդեն ալևիացած են այնտեղ, այլ կա իհարկե քրիստոնյա չկա պայմանների վերումով, կային հայեր, կային կիսահայեր, կային ալևիներ, զազաներ, կային քուրտեր, կային թուրքեր, այսինքն ամեն տեսակետից խայտապխետ սենց մի հավաքածո, տարիքով, կրթությունով, ազգությունով եւ այլն, իհարկե ամեն մարդ իր բան ուներ, իր մոտիվացիան ուներ մասնակցելու, հայը ուզում էր հայրեն իմանար, հայերի հետ շփվել եւ այլն, իհարկե ես վստահ եմ, որ մի քանի օր կան անպայման կային, որ ուզում էին ասենք հատկապես հայրեն գրերը սովորեին, որ կարողանան այստեղ այնտեղ եղած քարերի վրայի հայրեն գրերը կարդան, որ գանձ գտնեն, հայերի գանձերը գտնեն, հաստատ կային մի քանի հոգի, ինչպես ասացի, մի երկու հոգի պետության գործակալներ կային, բայց ազնիվ հայրեն սովորել ուսանողներ կային, եւ մի բան էլ կա, որ առաջի օրերին այդ խնդիրը կար, լավ, որ հայրենը, արևելը հայրեն, թե արևմտը հայրեն, մի կողմից մտածում ենք, լավ, մեր
պետությունը արևելա Հայաստանում է, այսինքն արևելա հայերեն են խոսում Հայաստանում, եթե մարդը Հայաստան գնա արևելային, սակայն այն տարածաշրջանը, որտեղ այդ մարդը ապրում է, արևմտա Հայաստան է եւ ինքը պատկանում է Պոլսո պատրիարքարանին, այսինքն արևելա հայերեն, եթե ինքը պատրիարքարանի հետ ուզում է ինչ-որ շփվի, ավելի լավ է արևմտա հայերեն իմանա։ Եվ մյուս կողմից նաև մտածեցինք, որ վերջ-վերջո արևմտա Հայաստանի տարածք է այնտեղ, ուրեմն մենք արևմտա հայերեն սովորացնենք այդ մարդկանց, բայց նաև արանքում արևելա հայերեն ինչ-որ բառեր էլ սովորացնում էի, ինչ-որ ձևեր էի սովորացնում, որ եթե Հայաստան կան, դրիվ չշկրվեն, եթե այդ բառը լսեն, ասենք մենք ջերմակ ենք սովորացնում, սպիտակը եթե լսեն, գոնե հասկանան, թե ինչի մասին է խոսքը, այնտենց մի սենտեզ էինք արել, ինչպես ասեցի, ափսոսոր բան է, շատ երկար չտևեց։ Իսկ սովորող հայերի մեջ մեծամասամբ կանայք էին, թե տղամարդիկ, ովքեր էին ավելի շատ ուզում սովորել։ Երկուսն էլ կային, իհարկե տղամարդկանց համար ավելի դժվար էր, մարդ կար, ասենք աշխատանքից էր գալիս, երեկոյան հոգնած, ճարտված, այնպես բան, դրա համար էլ շատ առաջխաղացում չէր ունենում ինքը իհարկե։ Սովորաբար արևմտյան Հայաստանում մեր հայրենակիցները ավելի ծպտյալ են գործում, այս դեպքում նրանց համար վտանգավոր չէր լեզվի կենտրոն գալը, ինչ որ լեզու սովորելը, նրանք դրանով չէին բացահայտվում, վտանգավոր չէր նրանց համար, դա ոնց էիք կարողանում ապահովել։ Իհարկե ամեն մարդ չէր գալիս, անգամ մեզ հետ ամեն մարդ չէր շփվում, մեր միությունը ամեն մարդ չէր գալիս, կային մարդիկ, օրինակ մի իրանը շատ էր ուզում, որ ինչ-որ մի երկու, հատկապես մեկը կար, որ ուզում էր, որ գա, ու ասում էր, եթե նա, եթե նրան կարողանամ բերեմ միություն, ուշներ էլ կգան իր հետևից, ճանաչված մարդ էր, եւ նա կատեգորիկ մերժում էր, չէր գալիս, ոչ բացման եկավ, ոչ հետո եկավ մեզ հետ միատ նստի, միատ սուրճ խմի, թե խմի եւ այն չէ, դրսում տեստում էինք, իրար հետ զրուցում էինք, նստում էինք իրար հետ ուջութեին խմում եւ այլն, ակին զրուցում էին, սակայն մերժում էր այնտեղ գալը, որովհետեւ ինքը ասում էր, որ թռչունը ոնց են բռնում, գիտես, ասեց, մի օր խոսում էինք, մի հատ արու վերցնում ես, դնում ես վահանդակի մեջը ու սկսում է նա կանչի, այդ տարածաշրջանում ինչքան ուրիշ թռչուն կա կամ էկ կա հատկապես, հավաքում են ու բոլորին բռնում ես, հիմա ասում են, պետությունը քեզ ձեր չի տալիս, թողնում է, որ դու աշխատես, ինչի, ուրեմն մի բան կա, պետությունը առանց նպատակի գործ չի անի, ուրեմն պետության նպատակը այն է, որ դու աշխատես, այստեղ ինչքան հայ կա, ի հայտ կան, կան հավաքվեն քո շուրջդ, ու արդեն ինքն էլ գիտի բոլորին ու թաթը կարա դնի, դրա համար չէր գալիս, վախենում էր, կա նաև հետաքրքիր բան, օրինակ մի հատ աղջիկ եկավ, ինչ-որ, ինչ-որ այնտեղ տարածաշրջանում ընդհանրապես այդ քրտական բան, դերսիմի տարածաշրջանում աշիրետներով են, այսինքն մեծ ընտանիքներ, ցեղախմբերով են մարդիկ ապրում, միշտ դա այնպես էլ չէ, որ մի ցեղ է, մաքուր այդ մի ցեղ է, այդ աշիրետի մեջը ուրիշ ինչ-որ ցեղ էլ է մտնում, խառնվում, կամ հայեր կամ որ, հատկապես դերսիմում այդպես է, որ հայերը տարածվեցին բոլոր այդ ցեղախմբերի մեջը, ասենք մի քանի ընտանիք այս ցեղախմբի մեջ մտա, մի այս ընտանիք այս ցեղախմբի, այդ ցեղախմբից են, բայց իհարկե ցեղային միություն չկա այդ մարդկանց միջև, այդպես են ընդհանրապես այդ աշիրետները, ցեղախմբերը, մի աշիրետից աղջիկ եկավ, հիմա մի իրանը հարց ու փորձ արեց, չէր ճանաչում, ասեց, որ աշիրետից, այս աշիրետից, բանը կարող է հայ ես, ասեց, ճիշտ ասա, չգիտեմ, բայց մեր աշիրետում մեր ընտանիքին հայեր են կոչում, տեսեք, բայց չգիտի, պատկերացրեք, ասում է, չգիտեմ, ու չի է դակրվել, չգիտի, իրա մասին չգիտի, ոչ, երևում է, որ ամբողջ աշիրետը գիտի իրենց մասին, բայց ինքը իրա մասին չգիտի, դա է շատ հետաքրքիր, ու մի հատ շատ ուրիշ հետաքրքիր դեպք եղավ, մի իրանի մի ծանոթ ընկեր էր, մանկության ընկեր անգամ, դրսում տեսնում էին գիրը, խոսում էին գիրը, ասեց, դես դանեմ քերուս մոտ, նա, մեծ մարդ է, ասեց, այդ մարդը արդեն
քանի տարի եղավ, երևի 10 տարի առաջ էր այս ամեն ինչը։ Ասեց 65-70 տարեկան է, հայերի հետ շատ շփվել է ժամանակին, երբ որ հայերը շատ կային։ Նա ձեզ շատ բան կպատ։ Հա, գնաց մի օր մեկտեղ վեցին, մի հատ նստանք թե են խմում եւ այս մարդը սկսեց պատմել։ Հայերի մասին շատ լավ բաներ է պատմում։ Հայերը լավ մարդիկ էին, սենց լավ մարդիկ էին, սենց լավ մարդիկ էին եւ այլն, ընկերներ ունեին, հարևաններ ունեին եւ այլն։ Ու խոսքի արանքում եկել ասում է, որ իմ քերիս է դեռ հայ։ Սենց շոկ եղա ես։ Ասեմ, դու քերի դե հայ։ Մամա դելը հայ ուրեմն, բա դու ես հայ, չէ՞, գոնե եթե հոր կողմից հայ, դու գիսա հայ ես։ Ուզում ի ասի, չասեցի։ Որտեվ մտածեցի, լավ, այս մարդը կամ ուրիշ տեսակ է մտածում, այսինքն քերին հայ կարող է լինի, բայց ինքը հայ, որովհետև ինքը ասեց, որ չէ, ես հայ չեմ, մենք հայ չենք ասեց, բայց այդ խոսքի արանքում ասում է քերս էլ է հայ։ Դա ընդհանուր իմիջիայլոց Թուրքիայի բանն է, որովհետև քանի որ Օսմանյան գայսրությունից, բազմազգ պետությունից միատար պետություն, մի ազգի պատկանող պետություն կազմեցին, սա խառնեցին իրար ու բոլորին սովորացրին, որ դուք թուրք եք։ Եվ մարդը այսօր շատ նորմալ է, որ եթե թուրքը այսօր ասի, որ հա, մի մոր կողմս, ասենք, հույն է, հոր կողմս հայ է, բայց ես թուրք եմ։ Շատ նորմալ է Թուրքիայում։ Իսկ հայապահպանության ուղղված ինչ քայլեր կարող են կատարվել, որոնք որ կօգնեն ավելի շատ մարդկանց ինքնահարտ արտահայտվել ու նաև գիտակցել, որ իրենք հայ են ու իրոք մնան հայ։ Դե Իրանի գլխավոր խնդիրը դա էր, օրինակ ինքը այստեղից բարախումբ կազմակերպեց, որ գնան եւ այնն, ոչ թե նրա համար, որ մենք տեսնենք Տերցիմը եւ այնն, դա էլ մեծ խնդրեմ չէ։ Այդ մարդիկ, այդ մարդկանց մեջ ինչ-որ մի բան զարթնի, այդ մարդիկ տեսնեն իրենց հայրենագիտներին, եկան եւ այլն, եւ այդպես էլ եղավ։ Այն ժամանակ շատ ոգևորության օրեր էին եւ իրենք ոգևորվեցին, եւ մի Իրանը ուզում էր, որ իրենք ոգևորվեն, բայց իհարկե այս բաները համար մի քիչ նյութական աջակցություն է պետք։ Պետականից ընդհանրապես չեմ խոսում, որովհետև ես պետությունից ոչ մի սպասելիք չունեմ, դենց ոչ այսօրվա կառավարությունից, ոչ նախկինը, բոլորն են այդ առումով նույնն էին եւ նույնն են։ Գոնե ինչ որ աջակցություն պետք է, իհարկե մենք սրանք այս աշխատանքներն էլ աջակցությունով արեցին, բայց պետք է մշտական լինի նաեւ այդ աշխատանքը։ Արեցինք, սկսեցինք, մի ոգևորություն եղավ, ու հիմա այդ մարդիկ այնտեղ էլի ապրում են որպես ալևիներ, ու այդպես էլ կշարունակեն, եթե մենք նորից բաներ չանենք։ Շատ բան կարելի էր անել։ Հետո ինչ որ բաներ արեցինք, օրինակ 24 ապրիլին մենք գնացինք Իրանը, ես, ուրիշ մի երկու հայ եւ այլն, բաներ, զազաներ եւ այլն, մի քանի օքի գնացինք այնտեղ, որտեղ հայերին կոտորել էին, մի անդունդ նայում ես, մարմինդ պուշ-պուշ է դնում։ Հայերին այնտեղից ներքև էին գցել, այնտեղ ես բանը հայր մեր երկեցի, ծաղիկներ գցեցինք այնտեղից ներքև, նկարահանեցինք, տարածեցինք եւ այն YouTube-ով ուրիշ նման բաներ արեցինք, Մազգերտի եկեղեցի, որ գնացինք, ես այդպես խոնք եւ այն տարել էին, խոնք ծխեցի, 100 տարի հետո առաջի անգամ հայերեն աղոթք երկվեց այնտեղ, հայկական հայերի գերեզմանների վրա նույնպես խոնք ծխեցինք, աղոթքներ արեցինք եւ այն, եւ դրանք բոլորը նկարահանեցինք ու YouTube դրեցինք եւ այն, նման բաներ արեցին, այսինքն ուրիշ բաներ էլ կարելի էր անել։ Մենք այնտեղ ինչքան կարող ենք մի քիչ, մի երկու տեղ գնացինք, հայկական հետքեր գտանք, խաչկար, մեկը մեզ համար հատուկ իր անկողնի տակից խաչկարի բեկոր քաշեց ցույց տվեց մեզ, մյուսը իր կոմում թաքծրած, որեն էլ խոդերը դեցրել է, հայկական խաչկար, մի ամբողջ խաչկար պահել է, ցույց տվեց մեզ եւ այն նեւը։ Դրանք կարելի է, դրանից ավելը կարելի անել, մարդկանց հետ շփվել, մարդկանց մի քիչ հույս տալ,
օգնել այդ մարդկանց եւ այլն, որովհետեւ այդ մարդիկ հայ են ապրում, այսինքն իրենք գիտեն հայ լինելու գիտակցությամբ ապրում են, բայց լրիվ կտրված եւ մի քիչ նեղացած իհարկե, որ մենք իրենց թողել ենք, մենակ թողել ենք իրենց ճակատագրով, մենակ եւ չենք հետաքրվում իրենցով։ Ես մենք օրինակ մի ուրիշ բանով, արիթով ուրիշների հետ գնացել ենք տարբեր տեղեր, նաև դերսի մեջ տրենդը եւ այնն, եւ Վանում մի հայի հանդիպեցին, շատ լախվորած, եւ իրեն հարց տվեցինք, որ երեխեք ուներ, մի դողա մի աղջիկ, ասեցինք, գուզենային, որ երեխեքդ Հայաստան գնային, հայրեն սովորեին, հայ հետ ամուսնանային, ասեց շատ գուզենային, շատ գուզենային, եւ եթե կարող եք ինչ-որ մի բան անեք, օգնեք, ես շնորհակալ կլինեմ, բայց ի՞նչ, ով ինչ արեց, հա, այսօր շատ են գնում, արեմ դա Հայաստան, ման են գալիս, վայ իմ գյուղս, վայ իմ տունս, վայ իմ չգիտես ինչս, նայում եմ, բայց ախ, դուք էլ հայ եք եւ այլն, ով, սյո, հետ են գալիս, բայց ոչ մի աշխատանք չի կատարվում, աշխատանք պետք է կատարվում, բայց իհարկե ուշադիր, օրինակ երբ որ համշինցիների անունը միանգամից Հայաստանում ճանաչվեց, մենք համշին կարծես գիտեինք իհարկե միշտ, բայց Հայաստանում չգիտեին, որ համշին կա, համշինը հայ կա եւ այլն, մի անգամից սկսեցին այստեղից այնտեղից մարդիկ բուսնել, որ ծրագիրները իմ մշակում գնանք համշինը հայերին, սենց անենք, նենց անենք իրենց, ու մարդ կար ինձ եկել, որ բան է անում, որ ես ծրագիր ունեմ, գնանք իրենց պետք է ասենք, ցույց տանք, որ իրենք թուրք չեն, որ իրենք սենց քաղաքագիր կրտված բան, հայ ազգին են պատկանում, բայց դու պատկերացնում ես, թե ինչի մասին ես խոսում, որովհետև այդ մարդը նեն չի մտածում, ոնց որ դու ես մտածում, այդ մարդը համշինում նստած ինքը իրեն թուրք է համարում եւ շատ գոհ է, չի ուզում հայ լինել, նախ պիտի դու իրեն բացադրես, թե հայը ով է, ոչ թե դու իրեն ասեցիր, գիտես, դու թուրք չես, դու հայ ես, ինձ ասեց, վայ ես ինչ լավ բան ասեցիր, ես հայ եմ, ուրեմն ես հայ դառնամ, դեն չի, ինքը գիտի, որ հայը շատ վատ ժողովուրդ է, շատ վատ մարդիկ են հայերը, դավաճան են, համարտասպան են, չգիտես ինչ են, որովհետև Թուրքիայում է ապրում այդ մարդը, թուրքական դպրոցում է սովորել, թուրքական դպրոցում էլ այդ բաներն են սովորացրել, իր շրջապատն էլ է նույն բանը սովորացրել իրեն, ինչտա է լսում, այսինքն Թուրքիայում հայ լինելը վատ բան է, հիմա այդ մարդուն եթե գնաս ասես դու հայ ես, գլխիդ մի բան գտա, ինչ ես կլինի բանում, եթե արևմտյան համշին գնաք, այդ բանը կպատահի ձեզ, արևելյան համշինցիները, որ հայերեն են խոսում, մի քիչ ավելի մոտ են այդ բաները ընդունելու, դերսիմը հետաքրքիր է, դերսիմը հայերեն չեն խոսում եւ այլն, սակայն դերսիմցիները ունեն այդ գիտակցությունը, հայ լինելու գիտակցությունը, ասենք մարդու հետ խոսում ես, ասում ես ես Միրակյան ցեղից եմ, եւ Միրակյանները նշանավոր են եղել դերսիմում, այդ բանը գա, չնայած որ երկու դեղանքում էլ, թե համշինում թե դերսիմում, հիմնականում բոլորը ծախագոմյան հագումներ ունեն, առաջի հայացքից պետք է սա լավ լինի, որովհետեւ նա արդեն թուրք ազգայնական չէ, այդ մարդը այդպես չի բանալ, բայց իրականում ավելի դժվար է, որովհետև մարդու հետ խոսում ես, հատկապես համշինցիներին, համշինցին ասում է, դե հա լավ, ես ընդունում եմ, որ մենք հայ ենք եղել ժամանակին, մերոնք հայ են եղել, բայց այսօր անցել է, հիմա թուրքի նման, Թուրքիայում ապրում ենք, թուրքական դպրոց ենք գնում, բա ենք անում, ես այստեղ աշխատում եմ, ինչս է պետք ասեմ, հայ եմ, հայ եմ, հայ եմ, հետո ասում է, մենք, ես ծախագոմյան եմ, մենք բոլորս էլ մարդ ենք, կարևոր դա է, կարևոր չէ հայ լինելը, թուրք լինելը, մենք մարդ ենք, հիմա այդ մարդուն դե արի հայության վերադարձրու, ավելի դժվար է հայության վերադարձնել ինտերնացիոնալիստ մարդուն, քան ասենք եթե մարդը թուրք ազգայնամոլ լիներ, մի անգամից կփշրեիր դու իրա այդ պատկերացումը, որ դու թուրք չես, է թուրք ազգայնամոլու կարող է թուրք հայ ազգայնամոլ դառնալ, կամ գոնե հայ ազգասեր դառնալ, այստեղ ավելի դժվար է, բայց դերսիմցիների մոտ այդ բանը չկա, հետաքրքիր է, իրենք էլ են ծախագոմյան, բայց այդ մոտեցումը չկա, իրենք չեն ասում կարևոր չէ ինչ լինել եւ այլն, չէ, իրենք ընդունում են, եւ տեսեք այնտեղ ամենտեղի հայ է հանդիպում,
հայ, կիսը հայ եւ այլն, մոր կողմը հայ, հայ կողմը հայ եւ այլն։ Եվ չեմ վախենում որ ասելուց, որովհետեւ դեռ հիմա այն տարածաշրջանն է եղած, որտեղ այդ մարդիկ զազաները, ալևիները լավ հարաբերություն են ունեցած հայերի հետ եւ միայն լավն են խոսում հայերի մասին այսօր էլ։ Խաչով եթե փողոցում ման եք գալիս, դա պատպան չի դեր ասում, ընդհակարակը մոտենում են ձեզ, խոսում են, մի օր այսպես խաչս երևում է բանի, շաբիկիս այս արանքով, դե ամառ էր այժմ, ինչ որ մի խանութ մտա, վաճառողին տեսա, վայ, ես ինչ սիրուն խաչ ունեք, ես կարծում էի, որ ներսն եմ դրել, այսինքն ուրիշ տեղ Թուրքիայում հակազդեցություն կունենա դա, վատ կնային, մինիմում վատ կնային ձեր վրա, բայց այնտեղ չէ, հայ լինելը լավ բան է, միակ տեղն է Թուրքիայում, որտեղ հայ լինելը լավ բան է, եւ նման առումներով Թուրքիայից դա տարբերվում է, կարծեք թե ուրիշ երկիր եք եկել, եթե դերսում եք գալիս, դա կա իհարկե, թե ալևիներ, ավելի մարդամոտ են, հայամոտ են եւ այլն, եւ ընդհանրապես իրենք ավելի հումանիստ են։ Հույս ունենանք, որ Արևմտյան Հայաստանում ապրող մեր հայրենակիցներն իրենց ինքնաճանաչմամբ ու ինքնագիտակցմամբ կկարողանան պահպանել իրենց հայությունը եւ դա փոխանցել իրենց սերունդներին։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք Միջին Արևելյան ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն, թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Կհանդիպենք։